Սկսենք առաջին սլայդից, ենթադրենք սա մեր առաջին սլայդն է։ Այս չափսը հիմնականում ընտրված է որպես ստանդարտ օգտագործվող չափս, ڇնայց կա ֆունկցիոնալ, որի միջոցով կարելի է փոխել չափսերը, օրինակ՝ ստանալ ոչ թե հորիզոնական, այլ ուղղահայաց դիրքով երկարությամբ։ Այդպիսի սլայդները ամեն դեպքում ես թողնում եմ այնպես ինչպես կա։ Կարելի է յուրաքանչյուր սլայդի համար գրել նաև մեկնաբանություն։ Ես այստեղ մեկնաբանում եմ cover, սա կլինի մեր առաջին սլայդը որպես cover։ Ու ենթադրենք մեր առաջին ս্লাইդի համար ցանկանում ենք որոpsi լինի ֆոնային պատկեր։ Դրա համար այստեղ background-ը սահխում ենք այստեղ։ Այստեղ իսկ կարող ենք նշել գույնը, բայց ավելի հարմաճի է տեղադրել պատկեր ֆոնային։ Այստեղ image choose սահխում ենք եւ կարելի է տեղադրել մեր drive-ից, -e, կարելի է բեռնել մեր համակարգից ինչ որ պատկեր եւ կարելի է որոնել, փնտրել եւ գտնել ինչ որ պատկեր, այնուհետեւ տեղադրել։ Ենթադրենք ես փնտրում եմ pattern Ու այստեղից գտնում եմ իշխոր, բան ընտրում եմ 1-ը 1-ը եւ սեղմում select որտեղից որ փնտրացինք դա Google որոնողական համակարգի միջոցով դերյի ունեցավ, քանի որ ինտեգրված է բոլոր ծառայությունները Google-ի, հենց որոնողական համակարգի այդ։ Դա, կարծում եմ, პარզեր։ Այնուհետև գրենք ինչ որ վերնագիր ենթադրենք, սա մեր վերնագիրն է, ու կարելի է մեր բարակայում դարձնել մուկ կոյնի, որովհետև մեր ֆոնային պատկերը ունի ավելի باح գունային համադրություն։ Այդ իսկ պատճառով այստեղից նախ տառատեսակի ընտանիքը նշանք Arial, որովհետև այի տարերը հնարավորն է զգացիկ պատկերվեն, ճապսը թողնք նույնը եւ եթե ես սա փակեմ, թեմ, այստեղ ամենից կարծում եմ բարձր։ Այստեղ երևում է Գույնի համար նախատեսված գործիքը մեր դեպքում ցող լինի ենթադրենք save in mode, ինչ որ գույն ու ներկվի հատվածում արդեն ենթա վերնագրի համար կամ տեքստի համար նախատեսված հատվածն է կարող ենք ճապսերը մեծացնել, փոքրացնել, տեղափոխել այս կողմ, այն կողմ, երբ որ հայտվում է այս սլաքը կարող ենք արդեն տեղափոխել այնտեղ, որտեղ մեզ անհրաժեշտ է։ Սա, կարծոմամբ, PARSE ընթացքում հեշտ կկողնորշվեք։ Այժմ այստեղ օրինակի համար կարելի է գրել ինչ որ բնութագրող տեքստ ու կարող ենք ընդհանուր տեքստի գույնը դարձնել ենք սպիտակ, 6 հաշվով կարող ենք նաև այս վերնագրի գույնը դարձնել սպիտակ, այստեղ տառտեսակի տեսակի ընտանիքն ունիպես փոխենք Arial ու կարող ենք փոխել ընտանը Sam, սա որովհետև ունենա մեկ այլ կառուցվածք։ Միգուցե մենք այդքան էլ հարմար ֆոնային պատկեր չդն եցինք, ամեն դեպքում դա այդքան էլ կարևոր չէ հիմա։ Ես ընտրում եմ այս մյուսը ու մոտավորապես tool-ն ի այսպես է արձունքը ենթադրենք սա մեր cover-ն է ու այն ամենը ինչ վերաբերվում էր ֆոնային պատկերին։ Բացի դրանից մենք կարող ենք նաև առանձին պատկեր տեղադրել։ Դրա համար կա այդպես է գործիք պատկերի նշանով։ Image click ենք անում ու այստեղից նույն եղանակով կարող ենք փոտրել կամ upload դեռնել մեր համակարգից ինչ որ նկար ենթադրենք լոգո։ Այնուտես դա տեղադրել տեղաշարժելով այս կողմանքով, կող, տեղադրել մեր սլայդը մեր ուզած հատվածում։ Ծանջ վերաբերվում է պատկերներին։ Ես պահպանում եմ այս ֆայլը անվանելով my slide, այսպես։ Սա փակում եմ եւ կարող ենք արդեն շարժվել առաջ։ Այստեղ այսքանը, ինչ հաջորդ թեդիո։